Իսկ ես ուզում եմ հասկանալ այլ տեսակետ հայտնողները ովքեր են եւ այլ տեսակետը ինչպես է հնչում։ Այդ նույն մարդիկ են, ովքեր որ ժամանակին բացատրել են ամեն ինչ, ինչը որ անհնար էր, հա։ Այն նույն մարդիկ են, որոնք որ օրենքը ոնց ուզեցել իրենց տակ ծալել են, եւ մենք այսօր այդ մարդկանց կարծիքը վերցնում ենք որովպես երկրորդ կարծիք եւ փորձում ենք այլ մեկնաբանություն տալ։ Կարծում եմ դա ճիշտ չէ։ Այն մարդիկ, ովքեր որ այսօր քննադատում են, այն մարդիկ, ովքեր որ այսօր այսպես ասած ճակերտավոր այլ կարծիք են հայտնում, հայտնի են այն բանով, որ օրենքները ծամածրել են այնպես, ինչպես հարմար է եղել իրենց, դրա շնորհիվ մարդկանց են ձերբակալել, մարդկանց են պաշտոնի նշանակել, օրինակ ԱԱՑ-ի նախկին տնօրենին նշանակելու ժամանակ օրենքը նույնպես ծամածրվել է եւ ինքը իրավունք չունեցել նշանակվել, բայց դրա բացատրությունը այդ նույն մարդիկ, ովքեր այսօր որ հակառակ կարծիքն են ասում, հոյակապ ձևի բացատրություն են տալիս եւ իրականում այդ մարդկանց գործառույթը հենց դա էլ եղել է ամբողջ իշխանավարման ընթացքում բացատրել այն, ինչը որ իրենք արել են։ Եվ վերջնահաշվարկում մենք ստացել ենք այն դատական համակարգը, որը որ ստացել ենք։ Գիտեք ինչ, ես չեմ ուզում դրա մասին հիմա տեսակետ հայտնել, հա, որովհետև ինչ որ գործընթաց է տեղի ունենում, դրա մասին խոսել չեմ ուզում։ Ասեմ, այսինքն դեռ հստակ տեսակետ չունեք դեգիտուս։ Հասկանալես, լախները որ կողմուղեցի, բայց նույն այդ Մու Մալուկյանը երեք տեսակետ հայտնեց, որ եթե Հրայ Թոմասյանը համարվում է ոչ լեգիտիմ, ոչ լեգիտիմ նախնական, ապա պրոտոկոլով ինչ անում վարչապետի կողքին դա։ Ոչ լեգիտիմ։ Ես զարմանում եմ, որ Էդմոն Մարուկյանի համար պրոտոկոլն է չափանիշ։ Այսինքն պրոտոկոլով ենք, եկեք բոլոր օրենքները դրենք մի կողմ, պրոտոկոլով հաշվարկենք, թե տենանք հիմա։ Տեսեք, իրականում, Հայաստանում եղել է մի քվազի իրավիճակ, երբ որ ինչ որ մարդիկ զբաղեցրել են ինչ որ պաշտոններ, ինչ որ մարդիկ իրենց վերագրել են ինչ որ պաշտոններ եւ իրականության հետ չհամակերպվել չի եղել։ Տեսեք, ես հաճախ զերծրուցել ասում եմ երկրորդ եւ երրորդ նախագահ Հայաստանի Հանրապետությունը որպես այդպեսին չի ունեցել։ Եվ այդ մարդկանց բացելի չէ պրոտոկոլով տարեկանացրել են, արտասահմանյան երկրների ներկայացուցիչները, հետները հանդիպել են, որովհետեւ մերվել են եւ իրավիճակի հետ այլ ընտրանք չեն ունեցել։ Հիմա Հայաստանի Հանրապետությունը մենք ունեցել ենք դատավորներ, ունեցել ենք ու ունենք դեռ դատավորներ, որոնց քաղաքացիների հետ կապված որոշումներ են կայացրել, եւ այդ է եղել դատավորը, այդ է եղել սահմանադրական դատարանի դատավորը, այդ է եղել նախագահի պաշտոնը զբաղեցնող, բայց ի՞նչ անենք։ Այս իրավիճակն է, այդ քվազի իրավիճակից հիմա մենք կամաց-կամաց հանում ենք երկիրը, դուրս են գալիս, որպեսզի հասկանանք եւ ընդունենք, որ մեր քաղաքացին իմանա, սա դատավորն է, սա նախագահն է, սա վարչապետն է, սա նախարարն է։ Հայտնելեք, լեգիտիմության վերականգնման process-ը տեղի ունենում Հայաստանի Հանրապետությունում բոլոր աստիճաններով։ Ցավում եմ, այդ լեգիտիմության վերականգնման ժամանակահատվածը կարող է մի քիչ երկար տևել, որովհետեւ լեգիտիմության խնդիր ունեցել են բոլորը գրեթե։ Նույնիսկ անդիմությունը ունեցել է այդ խնդիրը եւ այդ process-ը բավականին երկար է շարունակվել։ Հրայ Թովմասյանը հենց այսօր էլ գնացել է աշխատանքի եւ ասել է, որ ոչինչ չի փոխվել, եթե հիմա ինքը այնտեղ է մտնում է աշխատանքի, նշանակում է ոչինչ չի փոխվել, այսինքն՝ իգիտություն չի ընդունում, այն կոչերը, որ արվում են, տեղ չեն հասնում, կամ թեկուզ Վահե Գրիգորյանի հայտարարությունը։ Կրկին վերադառնում ենք այն բանին, որ ես չեմ ուզում հիմա ժամանակական դատարանի կոնկրետ դատավորների հետ եւ գործառույթի հետ խոսել, որովհետեւ կրկնում եմ, process-ը տեղի ունենում եւ ես չեմ ուզում միջամտել քաղաքական գնահատական խնդրեմ կտամ, բայց այս պահին անհասկանալի է, վերջո այս պահին ով է այնտեղ նախագահը, մի կողմից նոր ընտրված անդամը նշում է, որ ինքն է։ Եկեք սպասենք, հա, տեսնենք թե ինչ է լինելու։ Դուք գիտեք, ես քիչ առաջ եմ վերադարձել, նաև կոմպետենտ չեմ որոշ հարցերի պատասխանելու, եկեք սպասեք, տեսնենք ինչ է լինելու։ Որ նախ եւ առաջ, տեսեք, դուք ինձ եք չէ հարց տալիս։ Սպասենք, գոնե ես ինչ որ ձևով ինֆորմացիա հավաքեմ, որ կարողանամ ձեզ փոխանցել։ Չէ, ինչ որ չափ սպասենք։ Ես նաև ֆորմատներ արտահայտողները նաև ընդունում են, որ ՍԴ անդամ թե ՍԴ դատավոր, այստեղ էականը բարի բովանդակությունը չէ, այլ կան անցումային դրույթներ, որոնք արգավորում են այդ ամենը։ Էականը դատարանի վստահության աստիճանն է։ Էականը դատարանի լեգիտիմությունը եւ դատավորների նկատմամբ վստահությունը, թե դա կլինի այս ձևակերպումով, թե այն ձևակերպումով, դա չէ խնդիրը, դա ուղղակի թեմա է, որը այսօր արծացում է, որը որ մենք 3-4 օր հետո հավանականը կմոռանանք։